Այսօրվա խոսքը, որ ես ուզում եմ ձեզ հետ կիսվել, այսպես են վերնագրել Գազանին աստվածացնելու խաբեությունը։ Իհարկե վերնագիրը արդեն խոսում է թեմայի մասին, Սուրբ Գիրքը ներկայացնում է մի շատ կարևոր իրադարձության մասին, որ պիտի կատարվի երկրումը, վերջի օրերումը, Հիսուս Քրիստոսի մեր Տիրոջ գալուստից առաջ։ Երկրի վրա չար ժամանակներ են լինելու է երկրի վրա, այսպես կարելի ասել, աշխարհակալ թագավորություն, որը Սուրբ Գիրքը ներկայացնում է Գազանի համակարգ, Գազանի թագավորություն։ Հենց անունը արդեն բնութագրում է թագավորության գործունեությունը, ծրագրերը, Գազանի թագավորություն, կարելի ասել գլուխը, թագավորը, ղեկավարը նույնպես անվանվում է Սուրբ Գրքում Գազան։ Եվ տեսնում ենք, կարդամ իհարկե դրա հետ կապված, որ այնպես է լինելու, որ նա պահանջելու է աշխարհից մարդկությունից, որպեսզի ինքը որպես Աստված երկրպագվի։ Ես Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ այո, շատերը կոտրվեցին, խոնարհվեցին եւ երկրպագեցին, պատիվ տվեցին, անել Աստծո պատիվ տվեցին։ Բնական է դա ոչ թե ուղղակի միայն ճնշման հետևանք էր, այլ որոշակի խաբեություններով նա դրան հասնում է։ Եվ ես կուզեմ այդ խաբեություններից մեկի մասին խոսեմ, իհարկե գուցե մեկը ասի մեր ինչին է պետք դա իմանալ, պետք է։ Ընթացքից կտեսնենք։ Նախ կարդամ Սուրբ Գիրքը ինչպես է խոսում այդ թագավորության մասին, ինչ է ասում։ Հայտնության 13-րդ գլխից պիտի կարդամ ձեզ համար նախ 1-ից 8 խոսքերը։ Եվ տեսա ծովիցը մի գազան դուրս գալիս, որ 7 գլուխ ուներ եւ 10 եղջյուր։ Եվ նրա եղջյուրների վրա 10 թակ, եւ նրա գլուխների վրա հայության անուն։ Եվ այն գազանը, որ տեսա, ինձու նման էր, եւ նրա ոտները արջի ոտների նման, եւ նրա բերանը այռոցի բերանի նման։ Եվ վիշապը տվավ նրան իր զորությունը, իր աթոռը եւ իր մեծ իշխանությունը։ Եվ տեսա նրա գլուխներից մեկը մեռնելու չափ խոցված, եւ նրա մահի վերքը ողջացավ։ Եվ բոլոր երկիրը զարմացավ այն գազանի ետևիցը, եւ երկրպագեցին այն գազանին, որ իշխանություն տվավ, եւ երկրպագեցին գազանին ասելով. ով է այս գազանի նման, կամ ով է կարող դրա հետ պատերազմել։ Եվ նրան տրվեցավ մի բերան, մեծ բաներ եւ հայոյանք խոսող, եւ իշխանություն տրված նրան 42 ամիս իր ուզածն անելու։ Եվ նա իր բերանը բացավ Աստծո դեմ հայոյանքով, որ հայոյ է նրա անունին եւ նրա խորանին եւ երկնքում բնակվողներին։ Եվ նրան իշխանություն տրվավ, որ սուրբերի հետ պատերազմ անե եւ նրանց հաղթե։ Եվ իշխանություն տրվավ նրան ամեն լեզվի, ցեղի եւ լեզվի եւ ազգի վրա։ Եվ կերկրպագեն նրան երկրի վրա բոլոր բնակվողները, որոնց անունները գրված չեն գառի կյանքի գրքի մեջ, որ աշխարհի սկզբից է հետե մորթված է։ Այսքանը։ Ուրեմն նախ կարելի ասել ինչ որտեղ սիմվոլիկ ձևով խորհրդապատկերներով նկարագրվեց թե այս թագավորությունը, թե այս թագավորության ղեկավարին։ Ասենք ամեն բան, որ գրված է, իրան բանը բացատրությունը ունի, իհարկե դրանց վրա չեմ ուզում կանգ առնեմ, ինչու նկարագրվեց որպես գազան, որը ուներ օրինակի համար ինձու նման, այսինքն ընձայռուցի, այդպես հովազի նման բաները, ասենք ոտերը արջի նման, բերանը այռուցի, դրանք նշանակություն են, բայց ամբողջ հարցը, որ այո, տեսնում ենք սա մի ղեկավարը, որ երկրպագության է ուզում հասնի եւ ոմանց մոտ այսպես կարելի ասել նա հաջողվում է, հասնում է երկրպագության։ Իհարկե այս թագավորության մասին ես այսօր պիտի չխոսեմ, այլ թագավորության ղեկավարի մասին։ Առիթ ա եղել ես ձեզ հետ խոսել եմ Գազանի թագավորության մասին, չէ, եւ 7 սենց նշաններով մենք պարզ տեսնում ենք դա ինչ թագավորություն է։ Նրա աշխարհագրական դիրքով, եթե հիշում եք, նրա կառուցվածքով, թագավորության կառուցվածքով, մայրաքաղաքով, տնտեսությունով, հետո արտաքին քաղաքականությամբ, ներքին քաղաքականությամբ, պատերազմներով, հիշում եք երևի։
միարժեք է դա ներկայացում, այնպես չի, որ դուք ընկնեք ստեղ ընդեղ տեսնես որն է դա, չէ, Սուրբ Գիրքը նենց է, որ միարժեք, հենց ուղղակի կանգնում ես այդ ոնց որ ասած պետության վրա, բայց հիմա Գազանի ղեկավարի հետ կապված պիտի խոսեմ, ես հիշեցնեմ այս հատվածի բացատրությունը, որ խորհրդապատկերներով որոշ բաներ ներկայացվեց, օրինակ ասեց, որ դա մի գազան էր, որը ուներ 7 գլուխ, չէ, եւ 10 եղջյուր։ Հետո հայտնության մյուս, ասենք, առաջ են գնում, տեսնում ենք մյուս գլուխներում բացատրությունը տրվում է, չի թողնվում այդպես էլ, որ մենք մտածենք դա ինչ բան է, եւ դա ասում է հայտնության 17-րդ գլխում, հիշեցնեմ ձեզ 8-ից 14 խոսքերը։ Ասում է գազանը, որ տեսար, կար եւ չկա, եւ անդունդիսն է դուրս գալու եւ կորուստ է գնալու։ Եվ կզարմանան երկրի վրա բնակվողները, որոնց անունները գրված չեն կյանքի գրքի մեջ աշխարհի սկզբից հետը, երբ որ տեսեն այն գազանը, որ կա եւ չկա եւ թեև է։ Այստեղ է այն միտքը, որ իմաստություն ունի։ Այն 7 գլուխը 7 սարերն են, որ կինը նրանց վրա նստած է, եւ 7 թագավորներն են։ 5-ը ընկան եւ 1-ը կա, մյուսը դեռ չի եկել։ Եվ երբ որ գա, մի քիչ ժամանակ պետք է մնա։ Եվ այն գազանը, որ կար ու չկա, նա էլ 8-րդն է։ Այն 7-ից է եւ կորուստ է գնում։ Եվ այն 10 եղջյուրը, որ տեսար, 10 թագավորներն են, որոնք դեռ թագավորություն չեն առել, այդ թագավորի պես իշխանություն են անում 1 ժամ այն գազանի հետ։ Սրանք 1 կամք ունեն եւ իրենց զորությունն ու իշխանությունը կտան գազանին։ Սրանք պատերազմ կանեն գառի հետ եւ գառը գահտեն նրանց, որովհետեւ տերերի տերն է եւ թագավորների թագավոր եւ նրանք, որ նրա հետ են, կանչված, ընտրված եւ հավատարիմ են եւ այլն։ Ուրեմն տեսանք, ինչ բացատրություն տրվեց։ Ասեց այդ 7 գլուխները նաեւ ներկայացնում են այդ թագավորության ժամանակների մեջ եղած 7 թագավորները։ Ասում է 5-ը ընկան, այսինքն այդ պահին, որ բացատրվում էր Հովանեսին առաջի դարում, բացատրվում էր սա, արդեն այդ 7 թագավորներից 5-ը եկել են, թագավորել են եւ անցել են, այսինքն գնացին, մահացան գնացին։ 5 ընկան, 1-ը կա, այսինքն այդ պահին, հենց այդ պահին, այդ գլուխներից մեկը, որ գլուխ է համարվում, գազանի գլուխ, թագավոր, այդ պահին թագավորում էր հենց։ 1-ը կա, մյուսը դեռ չի եկել, ուրեմն 5 ընկան, 6-րդը կար, 7-րդը դեռ չի եկել, եւ երբ որ կա մի քիչ ժամանակ պիտի մնա, այսինքն մի փոքր ժամանակը թագավորի եւ նա էլ կմեռնի կգնա։ Ուրեմն 7 գլուխների մասին խոսեց, բայց այս որ նկարագրվում է, այս իրողությունը, այս պետության գլուխովը, ասում է եւ այն գազանը, որ կա եւ չկա, նա 8-րդն է։ Թեպետ 8 գլուխ չներկայացրեց, 7 գլուխ ներկայացրեց, բայց այս ամբողջությունը, ասենց ամփոփ ձևով այս բոլորին ներկայացնող հանդիսացավ այս 8-րդը, բայց ինչու որպես առանցին գլուխ չներկայացրեց, որչափես 8-ը, ասում է 8-րդն է։ Կարար չէ, այնտեղ 8 գլուխ ներկայացվեր, բայց 7 էր, բայց ասում է ինչու։ Ասում է նա 8-րդն է եւ այն 7-ից է։ Այսինքն նա առանցին մեկը, նրանցից դուրս մեկ ուրիշ մեկը չի։ Այդ 7-ից մեկն է։ Այն 7-ը, որ կա, դրանցից մեկը կրկնակի է թագավորում։ Եվ ասում է ինչպես է դա լինում, որովհետև իրոք զարմանալի է, ասում է ամբողջ այդ երկրի բնակչությունը զարմացան դրա վրա, ինչի վրա, ասում են նա բանը անդունդից է, կարդացինք 8-րդ խոսքը, անդունդից է դուրս գալու, գնալու է ուր կորուստ։ Այսպես է նա գալու եւ այնտեղ է գնալու։ Այսինքն նա անդունդումն էր, եկել էր, թագավորել էր եւ անդունդումն էր։ Դուրս է գալու անդունդից։ Եվս մեկ ժամանակահատված թագավորելու է եւ այս վերջի այդ Քրիստոսից առաջ եղած այդ գազանը ինքն է լինելու, թագավորը ինքն է լինելու եւ գնալու է կորուստ։ Իհարկե ինչ է նշանակում անդունդ եւ կորուստ, Սուրբ Գիրքը մեզ պատասխան տալիս է, որ մենք հասկանանք,
Ուղղակի ես երկու համար կարդամ, որ ավելի հստակ լինի ձեզ համար։ Օրինակ, որպեսզի տեսնենք դա ինչ է անդունդը դժոխքն է։ Այսինքն ինքը դժոխքում է լինելու, դժոխքում տանջվելու է, եւ հետո դուրս է գալու թագավորի։ Այսի զարմանալի է, իրոք զարմանալի է, ասում ամբողջ երկրի ժողովուրդը զարմացավ սրա վրա, երբ որ տեսավ կար չկա ու եկել է։ Եվ ինչ ասում, օրինակ հայտնության, որ 20-րդ գլուխը կարդանք, առաջինից 3-րդ խոսքեր, ուղղակի էսի, որ իրոք անդունդը դա դժոխքն է, Սուրբ Գիրքն է ասում, 21-ից 3 ասում է, եւ տեսա մի հրեշտակ վայր գալիս երկնքիցը, որ դժոխքի բանալիները ուներ ու մեծ շղթա իր ձեռքում է։ Եվ նա բռնեց այն վիշապին, այն առաջի օծին, որ բանսարկուն է, եւ սատանան, ու կապեց նրան 1000 տարի եւ գցեց նրան անդունդի մեջ եւ փակեց եւ կնիկ դրավ նրա վրա, որ չմոլորեցնի ազգերին մինչեւ 1000 տարին լրանա եւ նրանց հետո պետք է որ նա մի քիչ ժամանակ արձակվի։ Տեսեք, ասում է, այս հրեշտակը ինչ ուներ, դժոխքի բանալիները ու շղթա։ Ինքը բռնեց սատանային, գցեց ուր, որ եթե ինքը դժոխքի բանալիները ուներ եւ շղթա, այսինքն շղթայակա parեց, գցեց միտեղ ու փակեց, որտեղի բանալին, որ ինքը իր ձեռքին էր։ Դա ինչն էր, դժոխքը, բայց այստեղ ասեց անդունդ գցեց։ Տեսեք, նորից տեսնեմ, ասում է գցեց նրան անդունդի մեջ եւ փակեց։ Իհարկե շատ ուրիշ տեղեր էլ կա, որ անդունդը դա դժոխքն է, որ Սուրբ Գիրքը ներկայացնում է այդ, ասենք, դեպքեր կար, օրինակներ կան, որ դժոխքն է։ Եվ ընդ որում ես ձեզ ասեմ, մի հատ սխալ հավատացյալների մեջ մի հատ սխալ միտք կա տարածված, թե որտեղից են վերցրել, այսինքն ինչ որ բաների սխալ բացատրությունն է դա ծնե, իբր թե դժոխքը տրված է սատանային եւ իր ոգիներին, հրեշտակներին, չար, որպեսզի այնտեղ գնացած մարդկանց տանջեն։ Անկամ տեսիլքներ են խոսում, հայտնություններ են ներկայացնում, իբր թե մեկը գնաց, այս բան տեսավ, անձամբ ես հիշում եմ, որ սկի հավատացյալ չէի, լսել եմ այդպես բաներ, անգամ ռադիոյով էին, ես հիշում եմ, ուղղակի տպավորվել է, թե իբր թե ինչեր են կատարում չար մարդկանց գլխին, որոնք գնացել են դժոխք սատանա, այսինքն կարծես թե նրանց հա տրված այդ իշխանությունը եւ նրանց հա տրված այդ տարածքը, բայց այդպես չի։ Անդունդից դժոխքից ինքը սատանան ու իր դևերը վախենում սարսափում են։ Հիսուսը, որ հիշում եք, են Գենեսարեթում են դիվարին, որ պիտի դևերը հաներ, ասում են նրանք ինչ էին անում, ասում էին ժամանակից շուտ եկար, այսինքն իրանք գիտեն իրենց գլխի գալիքը, եկար մեզ անդունդ ուղարկես, խնդրում աղաչում են, որ անդունդ չուղարկի, որտեղ այնտեղ չեն գնալու, որ ինչպես ասում են, իրանց տարածությունն է, իրանց տարածքն է, կարծես թե իրանց իշխանության մեջ հանգիստ իրանք վայելեն ու ուրիշներն էլ տանջեն, չէ, իրանք ինքներն են, նրանք պիտի տանջվեն, սատանան իր հրեշտակներով 1000 տարի այնտեղ տանջվելու է։ Այդպես է։ Դա Աստծո բանտն է, դժոխքը, որտեղ պիտի պահվեն մեռված հոգիները տանջանքի մեջ, հետո ժամանակի մեջ հայտնության նույն թուղթը ասում է դժոխքը իր միջի ինչը տվեց, մեռելներին տվեց, այսինքն պիտի հանվեն եւ գցվեն որտեղ կրակե լիճը։ Կրակե լիճն էլ հենց կորուստն է։ Մի հատ էլ համար բերեն, որ ցույց է տալիս կրակե լիճն էլ կորուստ է, որտեղ վերջապես ասում է անդունդից դուրս եկավ, գնաց ուր կորուստ։ Անդունդը որն է դժոխքը։ Դժոխքից դուրս եկավ, հասկանում են գործեց, ապրեց, թագավորեց եւ հետո գնաց ուր կորուստ։ Ես կուզեմ կարդամ ձեզ համար հայտնության թղթից 19-20-ը, սա այն մեծ պատերազմը վերջին, որ այս Գազանը երկրի բոլոր մնացած թագավորներին միաբանում է, որ Տիրոջ դեմ պատերազմի, երկնքից եկողի մեր Տեր Հիսուս Քրիստոսի դեմ է։ Եվ ինչ ասում, եւ տեսա Գազանը եւ երկրի թագավորները եւ նրանց զորքերը մեկտեղ ժողոված, որ պատերազմ անեն ձիի վրա նստողի հետ եւ նրա զորքի հետ։ Եվ Գազանը բռնվեցավ, եւ նրա հետ սուտ մարգարեն էլ, որ նշաններ էր անում նրա առաջին, որոնցով մոլորեցրեց նրանց, որ Գազանի դրոշմը առան, եւ նրանց էլ, որ երկրպագեցին նրա պատկերին, երկուսն էլ կենթանի գցվեցին կրակե լճի մեջ, որ ծծմբով այրվում է։ Որտեղ գցվեց Գազանը, ուր գնաց կրակով լճի մեջ, որ ծծմբով այրվում է։ Այստեղ ուղղակի ասեց ուր գնաց կորուստ, այսինքն կորուստը դա նույն ինչն է, կրակով եւ ծծմբով վառվող այդ լիճն է։
Փաստացի ինքը դժողքում է լինելու, այն 7-ից 1-ն է լինելու, դուրս է գալու, թագավորելու է, հետո բռնվելու է, ոնց որ այստեղ ասես, եւ գցվելու է կրակել լիճը։ Այսպես է ասում Սուրբ Գիրքը։ Իհարկե, այսպես է ասում Սուրբ Գիրքը, եթե Սուրբ Գիրքը չասեր, մենք կվախենայինք որևէ բան այսպիսի բան խոսել, ասես բան հնարավոր է արդյոք։ Բայց էսի ինչ որ կատարվում է, կատարվելու է, ասենց ասած Աստծո տնօրինությունով եւ Աստծո, ասենց ասած թույլատրությամբ, Աստծո ձեռքով։ Ինչու այդպես պիտի լիներ, Տերը գիտի։ Բայց փաստա, այդ իշխանությունն ու իրավունքը ոչ մեկ չունեն։ Հիշում եք, չէ՞, Ղազարոսի պատմությունը, որ Տերը պատմեց, որ մահանալուց հետո հարուստը գնաց չէ, հենց դժոխք եւ այրվում էր, այնտեղ վառվում էր, ասենց տանջվում էր կրակների մեջ, եւ այդտեղից դուրս գալու հարցը հենց էր դրված կամ տեղից երկինք գնալ կամ երկինքից այնտեղ չգիտեմ։ Մի խոսքով այդտեղից դուրս գալու հարցը տեսնում ես մարդու ձեռին չի, ոչ մեկ չի կարողացել այնտեղից իր կարողությունով հաղթահարի կարծես թե այդ բանտը եւ այդ դուրս գա այդ բանտից, Աստծո բանտից, այդ տանջանքի վայրից։ Բայց Տերը թույլ է տալու սա այդ բանձի հետ կապված եւ ինչ է սա դառնալու ամբողջ հարցը սա է։ Ես կուզեմ դրա վրա ուշադրություն դարձնենք։ Փաստացի ասում է որ կզարմանան ազգերը, ժողովուրդները սրա հետ կապված։ Շատ կզարմանան։ Բայց եթե ուշադրություն դարձնենք 13-րդ գլխում հենց նորից զարմանալ բառն է օգտագործում, որ էլի բոլորը կզարմանան, դա նույն զարմանալն է, նույն պատճառով զարմանալն է։ Եվ ասում է եւ տեսա, նորից հիշեցնում եմ 13-ի եւ տեսա գլուխներից մեկը մեռնելու չփոխված եւ նրա մահի վերքը, մեկ ուրիշ տեղ ասում է սուրի վերք էր դա, մահի վերքը ողջացավ եւ բոլոր երկիրը զարմացավ այն գազանի ետևից։ Ստեղ էլ այս նույն զարմանալն է։ Այսինքն ինչ է կատարում փաստացի, ինչ որ ձևի գուցե հաստատում են բաներով, որ այս անձնավորությունը, ահա այս անձնավորությունն է, որ մեռել է, հաղթել է դժոխքին, դուրս է եկել դժոխքից։ Այո, ինչպես նշեցինք, շատերն են անդունդից գնալու կորուստ։ Ոնց որ հիշեցրեցի, ասում է դժոխքը իր ինչը տվեց, մեռելները տվեց, դրանք նորից գցվեցին կրակել լիճը։ Բայց սրան այսպես չի։ Սա նահատուկ է։ Սա գալու է թագավորի։ Եվ հենց այս փաստն է օգտագործվելու խաբեություններից մեկը, որ երկրի ժողովուրդներին, մարդկանց պիտի մոլորեսնեն եւ նրան աստվածային երկրպագության պատիվ պահանջվի։ Այս փաստը օգտագործվելու է։ Գիտեք խի, որովհետեւ եթե մեկը ասենց ասած կարողացել է իր անձը դժոխքից ազատել, տես ներկայացվի։ Կարողացել է մահին հաղթել, տանջանքներից դուրս գալ, դժոխքին հաղթել։ Կարելի ասել ինչ որտեղ ներկայացումը կարողացել է Աստծուն հաղթել, այսպես պիտի ներկայացվի։ Աստված չկարողացավ պահել նրան այդ իր բանդումը։ Նա դուրս եկավ։ Դրա համար կարելի ասես անմիջապես որ նայում ես այդ խոսքից հետո, որ ասում է զարմացան ու ինչ արեցին, ասում է երկրպագեցին։ Այս բանի համար, որ նա կարողացել է դուրս գալ այդտեղից, սա պատճառ է դառնում, որպեսզի ոնց որ ասած համոզեն մարդկանց, որ տեսեք, ով կարա նրան նման, կամ գուցե ոմանց էլ հույս տան ասեն, եթե նրան հետևեք, եթե ինչպես ինքն է հաղթել դժոխքին, այնպես էլ ձեզ համար ինքը կհաղթի դժոխքին, այսինքն չի թույլ տա։ Եթե գնա ինքը գիտի արդեն ձևը։ Այսպես է։ Այսինքն սրանով ցույց են տալիս իր մեծությունը, զորությունը, կարողությունը, որ տեսեք ինչ կարողության, զորության տեր։ Դրա համար ասում են, ով կարող է նրա հետ պատերազմել, ասեցին ու հետո ինչ արեցին, երկրպագեցին։ Բայց հետաքրքիր է, հետագայում էլ որ նայում ենք, որտեղ որ երկրպագության հարցն է, այս Հայտնության 13, ես կշարունակեմ կարդամ, նորից հիմքը, որ ոնց որ ասած պատճառը, ինչու երկրպագ են, ինչն է ոնց որ ասած հիմք դրվում եւ
ներկայացում, որ այս սրա համար պիտի երկրպագեք, նորից այդ սուրի վերքի մասին է խոսում, ողջանալու, այսինքն կարելի ասել նորից այդ դետալն է դա ներկայացում, որ նա դժողքին կարծես թե սենց հաղթեց եւ հիմա իր անձը կենթանիա կանգնեցրել թակավորում է։ Տեսեք, կարդամ ձեզ համար այսպիսի համարներ, ինչ է ասում, լավ, կարդամ, որ ավելի պարզ։ Ես ասում եմ, եւ տեսա մեկ ուրիշ գազան, որ դուրս էր գալիս երկրից է եւ երկու եղջյուր ուներ գարենման, բայց խոսում էր վիշապի նման։ Եվ առաջին գազանի բոլոր իշխանությունը բանեցնում էր նրա առաջին եւ այնպես էր անում, որ երկիրը եւ նրա վրա բնակվողները երկրպագեն այն գազանին, որ մահի վերքը ողջացել է։ Տեսեք, նորից երկրպագելու հետ կապված կարար չէ օրինակ եմ ասել երկրպագել այն գազանին, բայց որ մահի ինչ վերքը ողջացել, այսինքն այդ երևույթը, այդ փաստն է, որպես հիմք վերցվում ու ոնց որ ասած մարդկանց համոզում այդ խաբեությունը, որ ինքը արժանի է երկրպագության, որովհետև նրա մահի վերքը ողջացել է, այսինքն որովհետև նա դժողքից դուրս է եկել։ Շարունակության մեջ նորից կարդամ, տեսեք, էլի հենց երկրպագության հարցն է դրվում, էլի էս փաստն է ներկայացնում Սուրբ Գիրքը, այսինքն այդ փաստն է ներկայացվելու այդ ժամանակ, ասում է եւ ասում է, եւ մեծ նշաններ էին անում, որ երկնքից կրակ վայր բերե տալիս երկրի վրա մարդկանց առաջին եւ մոլորեցնում էր երկրի վրա բնակվողներին այն նշաններով, որ տրված են նրա ձեռքը, այսինքն այո, այդ սուտ նշաններն էլ էին գործում, որտեւ ասենք սատանայի ձեռքով ու իշխանությունով էր այդ հոգևոր աշխարհը խառնված էր եւ սուտ նշաններ հրաշքներ էր իրականացում մարդկանց առաջին եւ ասում է որ գործե գազանի առաջին ասելով երկրի բնակվողներին, որ պատկերը շինեն այն գազանին, որ սուրի վերք ուներ եւ ապրեց։ Եվ տրվեցավ նրան, որ հոգի տա այդ պատկերին, որ պատկերը խոսի էլ աները, որ նրանք, որ չերկրպակեն գազանի պատկերին, սպանվեն։ Տեսեք, նորից երկրպակելու հարցը դրվեց, պահանջվեց, բայց նորից հետո էս ասեց, որ սուրի վերք ուներ, ինչ եւ ապրեց։ Այսինքն էլի էսա փաղանանում ներկայացվում։ Այսինքն երկրպագեք, որովհետև սա է ասվելու, որովհետև նա դժողքին հաղթե դժողքից դուրս է եկել։ Եվ շարունակության մեջ ասում է, չէ, ստիպում էր ամենքին, փոքրերին, մեծերին, հարուստներին, աղքատներին, ազատներին, ծառաներին, որ դրոշմը տա նրանց աջ ձեռքում, նրանց ճակատում եւ ոչ ով չկարողանա գնել կամ ծախել, բացի նրանից, որ գազանի դրոշմը կամ նրա անունը կամ նրա անունի համարը։ Այստեղ է իմաստությունը, որ միտք ունի, թող գազանի թիվը համրե, որ մարդի թիվը եւ նրա թիվը 666 է։ Բայց ուշադրություն դարձեցիք, 3 տեղ խոսեց երկրպագելու մասին, անպայման այդ փաստը շեշտադրվեց։ Պատահական չի դա, ժողովուրդ ջան։ Այսինքն աստվածացնելու խաբեության մեկ միջոցը դա է։ Եվ գուցե, ասենց ասած, շատերը հենց դրա համար նրան հենց կերկրպագեն ու կհետևեն այս բանով, մտքով, որ իրանց կխաբեն իհարկե այդպես։ Մեզ համար դժողքին հաղթող կա, ոնց ուզենանք կապրենք մեկը կա, որ եթե նրան ենք լսում, նրան ենք հնազանդվում, ինքը կարա մեզ ազատի դժողքից։ Եվ կերկրպագեն շատերը։ Իհարկե հետաքրքիր է ասենք, այս բանի մասին Սուրբ Գիրքը Եսայի մարգարեության մեջ էլ է խոսում, ասենք, այս թագավորի հետ կապված, նրա դժող գնալու հետ կապված, եւ ես կուզեմ հիշեցնեմ Եսայի մարգարեության 14-րդ գլուխ 4-ից 21 խոսքերը։ Շատ են կարդացել հատվածը, ասում է. Այն ժամանակ այս առակը խոսես Բաբելոնի թագավորի մասին եւ ասես։ Ուշադրություն դարձեք, Բաբելոնի թագավորի մասին, հիշեք, այդ թագավորությունը հայտնության թղթում այն կնոջը, որ կոչում էր, հիշում եք, Պորնիկ կին, չէ, գազանի վրա նստած, նրա ճակատին գրած էր խորհուրդ մեծ Բաբելոնի, այսինքն Բաբելոնի խորհրդով գործող պետություն, թագավորություն, կենտրոնն էլ այդ մայրաքաղաքն է, այդ խորհրդով գործող։ Դու գիտեք, Բաբելոնի խորհուրդը այնպիսին էր, որ Աստված քանդեց, չէ, այցելություն արեց եւ քանդեց։ Եվ համենայն դեպս ինչ է ասում է, ինչպես է դադարել բռնավորը, դադարեց տանջարանը։ Տերը կոտրել է ամբարիշտի գավազանը, իշխանավորների մահակը, որ սրտմտությամբ զարկում էր ազգերին, անդադար հարվածներով,
որ բռնանում էր բարկությամբ ժողովուրդների վրա անզուսպ հարվածներով, հալածանքով, հանգստացել, հանդարտել է բոլոր երկիրը, նրանք գոչում են ցնծությամբ։ Այսինքն այս բանն է խոսում այս թագավորության մասին, որ երկրի համար ցավ, տանջանք, հալածանք էր, հարված էր, բայց ասում հանգստացել, այսինքն Տերը դատաստան արեց եւ սրան ուղարկել էր դժոխք, այդ հեսա կարդանք, ասում հանգստացել է բոլոր երկիրը, նրանք գոչում են ցնծությամբ։ Մայրերն են ուրախանում քեզ համար եւ Լիբանանի եղևնիներն էլ, քանի որ դու պարկել ես, փայտ կտրողը վեր չի եկել մեզ վրա։ Դժոխքը տակից դղրդաց քեզ համար, քո գալուստը դիմավորելու։ Նա քրքրեց քեզ համար ուրվականների երկրի բոլոր իշխաններին, վեր կանգնեցրեց իրենց աթոռներից ազգերի բոլոր թագավորներին։ Նրանք ամենքը քեզ պատասխանում են եւ ասում. դու էլ տկարացար մեզ նման եղար, դժոխք իջավ քո փառքը, քո տավիղների հնչմունքները, տակից տարածված ճճիները քո ծածկոցը որդերն են, ինչպես վայր ընկար երկնքից, ով առավոտը ծագող արուսյակ, կտրվեցար, գետին ընկար, ով ազգերը նկուն անող։ Իհարկե այստեղ համ սատանայի մասին մարգարեությունը, համ էլ նաև նրա իշխանությունով գործող այդ գազանի, այդ թագավորի, բայց ինքը տասել է իր քո սրտում, վեր կելնեմ երկինքը, Աստծո աստղերից բարձր կդնեմ իմ աթոռը, կնստեմ աստվածների ժողովի սարի վրա, հյուսիսի ծայրումը, վեր կելնեմ ամպերի բարձրությունների վրա, բարձյալին կնմանվեմ, այսինքն երկրպագվեմ։ Բայց դու դժոխք ես իջել, գուբի խորխորատները, քեզ տեսնողները հիանալու են քեզ վրա եւ դնդղելու են։ Այն մարդը սա է, որ սարսեցնում էր երկիրը, տեսեք մարդը, այսինքն մարդու մասն է, դողացնում էր թագավորությունները, աշխարհս անապատ էր դարձնում եւ նրա քաղաքը ավերակ էր անում, եւ նրա գերիները չէր արձակում տուն գնալու։ Բոլոր ազգերի թագավորությունները ամենքը պարկած են փառքով իրենց տներումը, բայց դու տարագրվեցար քո գերեզմանիցը գարշելի ընձյուղի պես, հագնված սրով խոցված մեռելներով, որ իջնում են գուբի քարերի մոտ ոտնահար դիակի պես։ Դու թաղումով չմիացար նրանց, որովհետև դու քանդեցիր քո երկիրը, սպանեցիր քո ժողովուրդը, չարերի սերունդը պիտի չհիշվի հավիտյան։ Նրանց որդկանց համար կոտորում պատրաստեցեք իրենց հայրերի անօրության համար եւ որ վեր չկենան եւ երկիրը ժառանգեն եւ աշխարհի երեսը լցնեն քաղաքներով։ Այսինքն տեսնում եք, սա հենց խոսում է, որ ժամանակին եղել է նույն ծրագրով, նույն խորհրդով, Աստված լինելու, Աստված երկրպագվելու, անգամ Աստծուց բարձր լինելու, բայց ինչ է ասում, զորավոր է եղել, բայց ժամանակի մեջ Աստված դատաստան արել եւ ուղարկել է ուր դժոխք ասում, ասեցին դուք էլ այնտեղ եղած թագավորները մեր նման է զարմացան, բայց Սուրգիկը նորից եմ ասում է այսպիսի բան է կատարվելու, որը շատ զարմանալի է եւ որը նաեւ նորից եմ ասում է ազգերը, ժողովուրդները, քանի որ զարմացը նշանակում է այդ բանը խոսվեց, ներկայացվեց, քարոզվեց, տարածվեց եւ այդ բանը հիմք դրվեց, հենց ասած պատճառ դարձեց, որ մարդիկ խաբվեն, նրան աստվածացնեն եւ Աստծո երկրպագություն տան շատերը, այսպես է ասում Սուրգիկ։ Բայց ասում է ովքեր չզարմացան, ովքեր չերկրպագեցին, չհնազանդվեցին, ում անունները ինչ գրված են գառի կյանքի գրքի, այսինքն ինչու համար էլի, նա ոչ միայն սրա համար ուշադրություն դարձեք, որ բնական է, իրանք հասկանում են, որ ինչպես գրված է Սուրիկը, Աստված է միայն երկրպագության արժանի։ Նաև սրա համար, որովհետև հենց այս խաբեությունը, որ պիտի գործադրվի երկրի մեջ ժողովուրդների նկատմամբ, Սուրբ գրքով իրանց պիտի բացահայտվի։ Նրանք պիտի հասկանան, նրանք պիտի մնացածների նման չասեն, իրոք էլի, ով կարար դժոխքից դուրս գար, ով կարար հաղթեր այդ բաներին, չէ, Աստծուն սիրող ժողովուրդը, այսինքն Տիրոջը ճանաչող ժողովուրդը գառան կյանքի գրքի մեջ գրվածները պիտի հասկանան, սա Տիրոջ թույլատրությունն է եւ ոչ թե նրա զորությունից է, ոչ թե նրա կարողությունից է։ Աստված է այսպես որոշել եւ սրա համար վախճան կա եւ նրան պետք չի երկրպագել։ Այս ուղղակի մի կարճ բան ուզեցի ձեզ հետ խոսել, որ տեսնենք Սուրբ գրքով, այո, իհարկե սենց ասեմ, գուցե մեկը ասի,
դա դեռ չի եկել, մեր իշներն է պետք է բաները, եթե պետք չլինի, Աստված չի բացահայտ իր ժողովրդին։ Հիշեք, երբ որ ժամանակին Դանիելը տեսավ վերջի ժամանակների իրադարձությունները, բայց շատ բան չհասկացավ։ Եվ ինքը դիմեց ասում. «Տեր, ինչ էր սա»։ Տերը ասաց. «Դանիել, քեզ չի վերաբերում, որովհետև դու իմանաս, չիմանաս, ոնց որ ասած, քեզ դա ոչինչ բան չի, ոչ կավելանաս, ոչ կպակասես։ Պետք է այն մարդկանց, ովքեր այդ ժամանակներում են ապրում, եւ իրանց պետք է որ իմանան նաեւ ինչպես վարվեն, ինչ անեն»։ Ասում իմաստուն չէ, այն դու ասում գնա ննջիր քո հայրերին խառնվիր, բայց վերջի ժամանակներում այդ ժամանակների ժողովուրդը իմաստունները կքննեն եւ կհասկանան։ Աստված այսինքն ոնց որ ասած կբացի։ Գիտեք ինչ, կարանք մենք անգամ ապրենք այդ իրադարձությունների մեջ, բայց եթե Աստված մեզ չլուսավորի, չբացի, ոչ մի բան էլ չենք հասկանա։ Ապրելով անգամ այդ իրադարձությունների մեջ։ Տերը պիտի հայտնի, եւ եթե Տերը հայտնում է, ուրեմն այդ ժամանակների մեջ ենք։ Ոնց Աստված թող մեզ օրհնի, ժողովուրդ ջան։ Սա իմանում ենք նրա համար, որպեսզի ոնց որ ասած մնացածներին մենք էլ չզարմանանք ու չշփոթվենք, երբ որ այդ օրերը կգան, այդ ժամանակները կլինեն, այդ իրադարձությունները կկատարվեն երկրի վրա։ Դրա համար էլ ասում է գառան կյանքի գրքի մեջ գրվածները չերկրպակեցին Գազանին։ Նրանց համար դա պարզ էր, հասկանալի էր, եւ այդ խորամանկությունը Գազանի չանցավ նրանց մոտ։ Որտեւ ճշմարտությունը կիմանանք եւ ճշմարտությունը մեզ ինչ կանի, ազատ կանի։ Այո, մենք ազատվեցինք այդ կազատվենք այդ ստությունից, մոլորությունից, այդ ճշմարտությունը իմանում ենք։ Լավ, Աստված օրհնի մեզ, մենք կուզեմ որ ուղղակի աղոթք անենք, ասենք շնորհակալ ենք Տեր, որ դու մեզ օգնում ես հասկանանք անգամ այնպիսի բաներ, որ ասենց ասած ոչ մի ձև մենք չէինք կարող հասկանալ, եթե Սուրբ Գիրքը չասեր։ Աղոթք անենք, փառտանք Տիրոջ։